Հեվարաս ես ողջունում եմ Հայաստանի Հանրապետությունում։ Վստահ եմ, որ դուք ամեն ինչ անելու եք, որ իսկապես հայ-ֆրանսիական դարավոր բարեկամությունը եւ մեր կապերը ավելի ամրապնդվեն։ Դուք ձեր պաշտոնը ստանձնում եք մեր երկրի եւ հայ ժողովրդի համար մի շատ կարեւոր բարդ ժամանակաշրջանում։ Լավ տեղեկ եք, վստահ եմ, տարածաշրջանում տեղ ունեցող իրադարձություններին եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն աջակցության համար, որ մենք ստանում ենք Ֆրանսիայի իշխանության կողմից։ Ֆրանսիան շատ հստակ դիրքորոշում ունի եւ իր տեսակետը հստակ հայտարարում է միջազգային տարբեր հարթակներում, որը կարեւոր է մեզ համար։ Կարծում եմ, որ ձեզ եւ մեզ միասին դժվար, բայց հետաքրքիր աշխատանք է սպասում եւ համոզված եմ, որ մենք այս իրավիճակում արժանի լուծումներ ենք գտնելու եւ իրականում ավելի շատ մտածելու ենք ստեղծագործական համագործակցության մասին։ Merci, Monsieur le Président, de ces mots de bienvenue qui me touchent. Merci. Je suis très heureuse de parler de ce projet Հայաստանը եւ Ֆրանսիան բալիկան երկրներ են եւ երբ բալիկանս լինում անշուշտ պետք է ձեռք մեկնես դժվարի պահերին։ Ֆրանսիայի դիրքորոշումը այն մարտահրավերների առջեւ, որոնցում դու գտնվում ես, իհարկե իրավունքի պաշտպանությունն է եւ հարգանք իրավունքի կա։ Եվ իհարկե խաղաղության անկեղծ որոնումը։ Եվ իհարկե այս բոլոր ջանքերում մենք ներկա ենք։ Et dans tous ces efforts, évidemment, nous serons présents.